Կենտրոնի եթերում լուրերի հիմնական թողարկումն է տաղավարում աշխատմուտքից Լեսուկեսյանը, բարի երեկո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ այսօր տեղի ունեցել խորհրդակցություն, որտեղ քննարկվել են տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումները և դեռևս ուրբաթ այդ կապակցությամբ Հայաստանի ղեկավարի տված հանձնարարականների կատարման ընթացքը։ Իրավիճակի զարգացումը տարածաշրջանում անհանգստացնող է, մեր դիրքորոշումը մնում է նույնը, Հայաստանը չի ներքաշվի հակաիրանական գործողությունների մեջ, Հայաստանը չի ներքաշվի հակաամերիկյան գործողությունների մեջ և մեր հույսն ու կոչն է մեզ համար բարեկամ Իրանին և Միացյալ Նահանգներին անհապաղ ձեռնարկել բանակցություններ իրավիճակի հետ հետագավաթ տարածում թույլ չտալու համար։ Խորհրդակցության ավարտից հետո Facebook-ի իր էջում գրել է Նիկոլ Փաշինյանը։ Խորհրդակցության ներկա են եղել նաև արտաքին գործերի և պաշտպանության նախարարները, զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության պետերի պաշտոնակատարները, ազգային անվտանգության խորհրդի քարտուղարն ու փոխվարչապետը։ Քանի դեռ ես եմ Միացյալ Նահանգների նախագահ, Իրանը երբեք չի ունենալու միջուկային զենք, իջ առաջ Սպիտակ տանն ունեցած ուղերձում հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, արձագանքելով իրաքում տեղակայված ԱՄՆ բազաների ուղղությամբ Իրանի կողմից բալիստիկ հրթիռների արձակմանը։ Թրամփն ասել է, որ իրանական հարվածների հետևանքով ոչ մի ամերիկացի և իրաքցի չի զոհվել, քանի որ ձեռնարկվել են կանխարգելիչ գործողություններ։ Հասցված նյութական վնասը մինիմալ է, ասել է ԱՄՆ նախագահը։ Իրանական լրատվամիջոցները օրվա ընթացքում հրապարակել էին, որ օդային հարվածների հետևանքով կա 80 զոհ, սակայն այդ տեղեկությունը այդպես էլ պաշտոնապես չէր հաստատվել։ Սա, սակայն, Իրանի հետ կապված միակնորությունը չէ։ Թեհրանի Իմամ Խոմեյնի օդանավակայանի մոտակայքում կործանվել է Ուկրաինայի միջազգային ավիաուղիներ ընկերության Boeing 737 ինքնաթիռը, բոլոր ուղևորները և անձնակազմի անդամները թվով 176 մարդ զոհվել է։ Ըստ նախնական տվյալների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ զոհերի ցանկում չկան։ Ավիաաղետի պատճառը ինքնաթիռի շարժիչում բռնկված հրդեհն է եղել։ Քանի դեռ ես ԱՄՆ նախագահ եմ, Իրանին երբեք չի թույլատրվելու ունենալ միջուկային զենք, այս բառերով է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը սկսել իր ուղերձը։ Ի պատասխան Իրաքում տեղակայված ամերիկյան բազաների ուղղությամբ Իրանի կողմից բալիստիկ հրթիռների արձակմանը։ Թրամփն ասել է, որ իրանական հարվածների հետևանքով ոչ մի ամերիկացի և իրաքցի չի զոհվել, քանի որ ձեռնարկվել են կանխարգելիչ գործողություններ։ Հասցված նյութական վնասը մինիմալ է, ասել է ԱՄՆ նախագահը, խոստանալով տնտեսական նոր պայմանագրեր։ No Americans were harmed. Ամերիկյան և իրաքյան կողմերը կորուստներ չունեն շնորհիվ բոլոր նախազգուշական քայլերի։ Մեր զինուժը միշտ կազմ պատրաստ է դիմակայության։ Իրանը միշտ եղել է համաշխարային ահաբեկության հովանավորը, սպառնացել է քաղաքակիրթ աշխարհին, սակայն այդ օրերն այլևս ավարտվել են։ Ոչնչացնելով Ղասեմ Սոլեյմանին, մենք նախազգուշացրեցինք, որ պետք է գնահատել նաև այլոց կյանքը։ Մենք այժմ աշխարհում նավթի և բնական գազի թիվ 1 արտադրողն ենք։ Մենք անկախ ենք և մերձավոր արևելքին նավթի կարիքը չունենք։ Դիմում եմ Իրանին և Իրանցի ներին, դուք հրաշալի ապագա ունեք, դուք արժանի եք զարգանալու և կայուն երկրում ապրելու։ Ամերիկացիների կողմից սպանված գեներալ Ղասեմ Սոլեյմանիի դին դեռ հողին չհանձնած, Իրանը սկսել է պատասխանատվությունները Միացյալ Նահանգների դեմ։ Իրանը իր տարածքից Իրաքում ԱՄՆ զինծառայողների տեղակայման երկու բազաների ուղղությամբ երկիր-երկիր դասի 22 բալիստիկ հրթիռ է արձակել, որոնցից 17-ը դիպել են այն Ալ-Ասադ ռազմաբազային, 5-ը Էրբիլին։ Գրոհը տեղի է ունեցել երկու փուլով 1 ժամվա տարբերությամբ։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ստանձնել է Իրաքում ամերիկյան ավիաբազայի հասցված հրթիռային հարվածի պատասխանատվությունը։ Իրաքում ամերիկյան բազաների նկատմամբ հրթիռակոծության հետևանքով ըստ Press TV-ի նախնական չհաստատված տեղեկատվության զոհվել է 80 մարդ։ Փորձագետների գնահատմամբ հավանականությունը, որ 8 տասնյակ մարդ կարող է սպանված լինել, մեծ է։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին վստահեցրել է գիշերվա հարցակում ընդամենը ապտակեի պատասխան Սոլեյմանի իսպանության, սակայն կարևոր է, որ Միացյալ Նահանգների սադրիչ ներկայությունը տարածաշրջանում դադարեցվի։ Ամերիկացիները ցանկանում են, որ Իրաքը նմանվի Իրանում կամ Սաուդյան Արաբիայում նախկին կրապաշտ ռեժիմին, նավթով լի տարածաշրջան, որը պետք է լինի իրենց հսկողության տակ, որպեսզի նրանք կարողանան անել իրենց ուզածը։ Իրաքը կթուկով է, այդ մարդու խոսքերով հավելել է Խամենեին, հղումանելով ԱՄՆ նախագահին։ Իրանի արտգործնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆը հայտարել է, որ Իրանը նախաձեռնել է համաչափ պատասխան ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածի շրջանակում հարված հասցնելով բազային, որի կողմից վախկոտ հարձակում էր կատարվել իր քաղաքացիների և բարձրագույն պաշտոնատար անձանց նկատմամբ։ Իրանը չի ձգտում պատերազմի, բայց կպաշտպանի իրեն ցանկացած ագրեսիայի դեմ, գրել է Իրանի արտգործնախարարը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին հայտնել է, որ հետևում է Իրաքում Միացյալ Նահանգների կողմից օգտագործվող ռազմականների հրթիռակոծման հետ կապված իրադրությանը և Իրանին կոչ է անում դադարեցնել բռնությունը, իսկ Միացյալ Նահանգների
վարչակազմին վերցնել անհարկի սադրանքներին։ Ամերիկան եւ աշխարհը չեն կարող պատերազմ թույլ տալ իրենց, ընդգծել է խոսնակը։ ԱՄՆ ռազմաութային ուժերը B-52 հաշ ռազմավարական 6 ռմբակոտիչներ են տեղափոխում Հնդկական օվկիանոսի Դիեգո Գարսիա կղզի, ինչը տարածաշրջանում պայթյունավտանգ իրավիճակով է պայմանավորված։ ՆԱՏՕ-ն անվտանգության նկատառումներով Իրաքից դուրս է բերում իր ռազմական հրահանգիչների մի մասին։ Իրանի մայրաքաղաք Թեհրանի 8-ականի մոտակայքում կործանվել է 176 մարդ տեղափոխող Ուկրաինայի միջազգային ավիաուղիներ ընկերության ուղևորափոխադրող Boeing 737 օթանավը։ Իրնագործակալության համաձայն օթանավի բոլոր ուղևորներն ու անձնակազմի անդամները զոհվել են։ Ֆարս գործակալության տվյալ օթանավի պատճառը օթանավի շարժիչում բռնկված սրդեհն է եղել։ Օթանավը Իմամ Խոմեյնեի օթանավականից ուղևորվում էր Կիև, վթարի վայր է ուղարկվել 22 մեքենայով շտապօգնության 2 ավտոբուս։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ արտգործնախարար Զորաբ Նացականյանը ցավակցել են Թեհրանից Կիև ուղևորվող օթանավի կործանման կապակցությամբ։ Հայաստանի արտգործնախարարության հաղորդման օթանավում հայաստանի քաղաքացիներ չեն եղել։ Իրանի քաղաքացիական ավիացիայի ծառայության մամուլի խոսնակն ասել է, որ օթանավում գտնվողները մեծամասամբ եղել են իրանցիներ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ցավակցություն է հայտնել զոհվածների հարազատներին, ընդհատել ուղևորությունը Օման եւ շտաբ վերադարձել Կիև, նա հորդորել է ձեռն պահմնած չստուգված վարկածներ առաջ քաշելուց։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Իրանում այսօր առավոտյան տեղի ունեցել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ղոց հատուկ ստորաբաժանման ղեկավար գեներալ Ղասեմ Սոլեյմանիի հուղարկավորությունը, որը երեք հետ ձգվել էր հրմշտոցի պատճառով։ Սպանված գեներալին հուղարկավորել են հայրենի Քերման քաղաքում։ Մարդկանց մեծ բազմությունը հավաքվել է Սոլեյմանիի գերեզմանի մոտ ծնկի իջել և վերևից աղիքներ դրել գեներալի դագաղի վրա։ Իրանում իրազդեցությամբ երկրորդ մարդը համարվող Սոլեյմանիի վաղճանի կապակցությամբ Հայաստանում Իրանի դեսպանատանը բացվել է Սքոմատյան։ Քաղաքացիները ցավակցական գրառումներ են կատարել։ Իրանի դեսպանատունը այցելել նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը։ Հույն ցավակցությունն եմ հայտնել Իրանի կառավարությանը և ժողովրդին, Իրանի բարձրաստիճան պաշտոնյայի, Քասեմ Սուլեյմանիի վաղճանի կապակցությամբ և հույս հայտնել, որ հետագա լարվածությունը արագ տեղի կտա և երկու գործընկեր պետությունները այս հարցում կցուցաբերեն բավականին խոր կամք։ Կարևորում ենք տարածաշրջանային խաղաղությունը և Հայաստանի Հանրապետությունը այս հարցում միանշանակ է երկու գործընկերներին կոչ ենք անում նստել բանակցությունների և կանխել հետագա լարվածությունը։ Այնուամենայնիվ, պարոն Պապիկյան, ինչպիսի սպառնալիքներ եք տեսնում, մասնավորապես Հայաստանի նկատմամբ, անվտանգության։ Այս պահին որևէ սպառնալիքի մասին խոսք չկա, մնացյալ մեկնաբանությունը կարծում եմ տան արտաքին գործերի նախարարությունը եւ համապատասխան գերատեսչությունները։ Այսօրվա Սքոմատյանը բացված է Ղասեմ Սոլեյմանիի նահատակման կապակցությամբ գեներալ Սոլեյմանին եւ իր ռազմակիցները Իրաքում եւ Սիրիայում պայքարել են ահաբեկիչների դեմ, նրանք իրենց անznազողությամբ հազարավոր կյանքեր են փրկել Իրաքում եւ Սիրիայում։ Ամերիկյան ռեժիմի ահաբեկչական գործողությունը միջազգային օրենքներին հակասող ակտ էր, քանի որ գեներալ Սոլեյմանին Իրանական պետության պաշտոնական ներկայացուցիչներ եւ Իրաքեր գնացել Իրաքի հրավերով։ Սա նաեւ համարվում է Իրաքի տարածքի խախտումը ահաբեկչական Ամերիկայի կողմից։ Իրենց տխրությունը, իրենց ուրախությունը դա մեր տխրությունը, մեր ցավն է։ Ես ցանկանում եմ, որ Պարսիկ ժողովուրդը, այլ շուտ Պարթև ժողովուրդը լինի միշտ ամուր ոտքերի վրա կանգնած եւ ոչ մի թվացյալ արժեք եւ ոչ մի շահ չխախլի մեր ամրությունը ու եղբայրությունը։ Մերձավոր արևելքում տեղի ունեցող իրադարձությունների հետևանքով Երևանում ԱՄՆ դեսպանատունը ժամանակավորապես կասեցրել է արտոնագրերի հետ կապված որոշ ծառայություններ, հայտնում է Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատունը։ Հայտարարության տեքստը տեղադրվել է նաև պարսկերեն լեզվով։ Հիշեցնենք, վերջին տարիներին Իրանի բազմաթիվ քաղաքացիներ Միացյալ Նահանգների մուտքի արտոնագիր էին ստանում Երևանում։ Նշվում է նաև, որ դեսպանության տարածք մուտք գործելու ընթացակարգերը ևս փոփոխվել են։ Անձնական մեծ չափսերի պայուսակներն այլևս թույլատրելի չեն։ Հիբրիդային պատերազմի դասական օրինակ, այսպես են որակում փորձագետները վերջին օրերին Իրանի և Միացյալ Նահանգների միջև սրացող հակամարտությունը։ Վտանգված է մերձավոր արևելքի տարածաշրջանային անվտանգությունը և մասնագետների պնդմամբ Հայաստանն անմասն չէ սպառնալիքներից։ Մասնագետների գնահատմամբ ստեղծված իրավիճակում մեր երկիրը պետք է սպասարկի բացառապես սեփական քաղաքական շահերը։
Ղասեմ Սոլեյմանի իսպանության վրեժը չուշացավ գիշերը տեղի ունեցած ռմբակոծությունը ԱՄՆ-ին խոստացված պատիժներ, ինչ սպառնալիքներ է պարունակում կատարվածը տարածաշրջանի համար։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, ռմբակոծվելու է նաև այն երկիրը, որի տարածքում Իրանի դեմ ռազմական գործողություններ տեղի կունենան։ Փորձագետների պնդմամբ այսքանով վտանգված է նաև տարածաշրջանային անվտանգությունը։ Հայաստանը նույնպես բացառություն չէ։ Որոշակի վտանգ մեզ էլ է սպառնում այս տեսանկյունից։ Մանավանդ եթե մի փոքր հետ գնանք և հիշենք այն տեսագրությունը, երբ իրանական կողմից տարածվեց, որ իրանական հակահետախուզությունը բացահայտում էր ամերիկյան հետախուզության որոշակի գործունեությունը մեր երկրում նույնպես, այսինքն այդ տեսագրության մեջ մեր երկրից կադրեր նույնպես կային։ Մասնագետները ընդգծում են, Իրանի համար որոշակի սպառնալիք է նաև Ադրբեջանը, մասնավորապես հիշատակվում է, որ հայ-ադրբեջանական հակամարտությունում Ղասեմ Սոլեյմանին աջակցել է Հայաստանին, որպեսզի խոչընդոտի Իրանի հյուսիսում պանթյուրքիստական ընդվզումները։ Ադրբեջանական հանրապետությունը պատրաստ է իր տարածքը տրամադրել Իրանի դեմ գործողությունների համար։ Իսկ Ղասեմ Սոլեյմանի իսպանությունը ինչ է, եթե ոչ Իրանի դեմ գործողություն, մանավանդ դեկտեմբերին այդ լուրերից մեկը տարածվել, բացի այդ որոշակի ժամանակ առաջ սեպտեմբեր ամսին կարծեմ, եթե չեմ սխալվում, Ղասեմ Սոլեյմանի հետ զոհված իրաքցի գեներալ Աբու Ալ-Մուհանդեսին հայտարարել, որ այդ ընթացքում տեղի ունեցած Հաշտալ Շաբի դիրքերի վրա հարձակումը հենց կատարվել էր ադրբեջանական հանրապետությունից։ Ինչ անի Հայաստանը ստեղծված իրավիճակում, խնդրին էպիկենտրոնի հետ զրույցում անդրադառնում է ազգային ժողովի պատգամավոր Միքայել Մելքումյանը։ Մենք բնականաբար պետք է սպասարկենք այդ ամբողջ գործընթացներում մեր ազգային պետական շահերը, այսինքն ոչ աջ, ոչ ձախ այդպես ընդգծված, բայց մենք պետք է պատրաստ լինենք բոլոր ռիսկերին, այսինքն բոլոր ռիսկերը պետք է կանխատեսենք, սկսած տարածաշրջանում ռազմական գործողությունների, հնարավոր լոկալ, ես չեմ կարծում, թե խոշորամասշտաբ դեպքեր կլինեն, բայց լոկալ որոշակի գործողությունների, ինչպես նաև դրա հետևանքով նաև լարվածության որոշակի փախստականների զանգվածին, որտեղ մենք ունենք 42 կիլոմետրանոց սահման Իրանի հետ։ Ըստ փորձագետների, այս պահին գնդակը ԱՄՆ-ի կիսադաշտում է, շատ հարցեր պարզ կդառնան Թրամփի հայտարարությունից հետո։ Վաճի Գրիգորյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Այժմ մեկ ցավալի լուր 2020 թվականի հունվարի 6-ին ժամը 15-ի սահմաներում Հայաստանի պաշտպանության նախարարության Էն զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքում պայմանագրային զինծառայող Գեղամ Խաչատրյան իրեն կցված գնդացրից կրակոց կատարելով ինքներեն պատճառել է մահացու հրազենային վիրավորում։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ ինքնասպանության հասցնելու հոդվածով, հայտնում է քչական կոմիտեն։ Ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական և դատավարական գործողություններ դեպքի բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ հետազոտումն ապահովելու համար։ Դիանա Հարությունյան Facebook-յան կեղծ էջը վարորդին մեղադրանք է առաջադրել։ Նրա նկատմամբ, որպես խափանմամիջոց է ընտրվել կալանավորումը, լրատվամիջոցներին հայտնել են ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնից։ Մեղադրանքն առաջադրվել է քրեական օրենսգրքի 226-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով. ազգային, ռասայական կամ կրոնական թշնամանք հարուցելը, հրապարակայնորեն կամ լրատվության միջոցներ օգտագործելով և 254-րդ հոդվածի առաջին մասով համակարգչային տեղեկատվությանն ապօրինի տիրանալը։ Հիշեցնենք, հունվարի 3-ին Դիանա Հարությունյան Facebook-յան էջում տեղեկատվություն էր հրապարակվել, թե իբր վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Միացյալ Նահանգների նախագահին Իրանի բարձրաստիճան զինվորականի նկատմամբ կատարված գործողության կապակցությամբ։ Այս կեղծ լուրը տարածում էր ստացել նաև ադրբեջանական և իրանական զանգվածային լրատվամիջոցներում։ Ազգային անվտանգության ծառայությունը բերման էր ենթարկել կեղծ էջը վարողին, որը պարզաբանում էր ներկայացրել կատարած գործողությունների վերաբերյալ։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ ազգային ժողովի կարիքների համար կեղծ մեդալների ձեռքբերման գործընթացում կատարված չարաշահումների համար 2 անձի մեղադրանքներ են առաջադրվել։ Համաձայն տրված հաղորդման 2016-ից 17 թվականներին արծաթյա մեդալների և հուշամեդալների փոխարեն ազգային ժողովին են մատակարարվել 1 այլ մետաղից պատրաստված մեդալներ և հուշամեդալներ, պատճառելով համապատասխանաբար 4.5 միլիոն և 3.5 միլիոն դրամի գույքային վնաս։ Բացի վերոնշյալը ձեռք են բերվել փաստական տվյալներ ազգային ժողովի աշխատակազմում նշված ժամանակահատվածում նաև առերևույթ այլ կոռուպցիոն չարաշահումների կատարման վերաբերյալ։ Նախաքննությունը շարունակվում է։ Դատախազությունը մերժել է 5-րդ ալիք հեռուստաընկերության սեփականատեր Արմեն Թավադյանի նկատմամբ ընտրված խափանմամիջոց կալանավորումը անձնական երաշխավորության փոխարինելու վերաբերյալ Փաստաբանի և մամուլի մի շարք ներկայացուցիչների միջնորդությունը։ Փաստինֆոյին հայտնել են գլխավոր դատախազությունից։ Քրեական գործի նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազը որոշում է կայացրել մերժել այն անհիմն լինելու պատճառաբանությամբ։ Դատախազը գտել է, որ ներկա փուլում քրեական գործով իրականացվում է ակտիվ նախաքննություն և դեռևս պետք է կատարվեն բազմաթիվ քնչական այլ
դատավարական գործողություններ, որոնց պայմաններում որևէ այլ խափանման միջոց բացի կալանավորումը իզորու չեն կանխելու մեղադրյալի հնարավոր ոչ իրավաչափ վարքագիծը։ Ավելացնենք, որ Թավադյանի աջակիցներն այսօր բողոքի ակցիա են արել դատախազության դիմաց, պահանջելով վերացնել Թավադյանի նկատմամբ կիրառված կալանքը։ Հիշեցնենք, Արմեն Թավադյանին կալանավորել էին դեկտեմբերի 24-ին կազմակերպված խմբի կողմից ՎԿ-ին կամ տուժողին սուտ ցուցմունք տալու նպատակով կաշառելու կասկածանքով։ Այսօր բողոք է ներկայացվելու վերաքննիչ դատարան խափանման միջոցի կիրառման դեմ, եթե հարստական խոչընդոտներ չստեղծվեն, ակնկալում ենք, որ եկող շաբաթ արդեն դատական իսկ հրավիրվի վերաքննիչ դատարանում։ Պետական սահմանի անցման կետերում գրանցվել է վարակիչ հիվանդության կասկածով մի քանի անձանց մուտքը երկիր, հայտնում է առողջապահական և աշխատանքի տեսչական մարմինը, որը ամանորի շրջանում աշխատել է ուժեղացված ռեժիմով։ Սահմանային բժշկասանիտարական հսկիչ կետերի համաճարակաբանները Բավրայի և Այրում Ջիլիզայի սահմանային բժշկասանիտարական հսկման կետերում 5 անձի մոտ արձանագրել են բարձր ջերմության առկայություն, որոնցից մեկի մոտ դաղեկցվել է նաև անհայտ ցանավորմամբ։ Տվյալ անձանց մոտ ջերմության առկայության մասին տեղեկացվել է համապատասխան տարածքային պոլիկլինիկաներին, նրանց հետագա վիճակը հսկողության տակ պահելու նկատառմամբ։ Հունվարի 1-ից ուժի մեջ է մտել ավտոմեքենաների ապակիների լուսաթափանցելիության չափի խախտման կամ առջևի հողմապակին թաղանթապատված վիճակում վարելու վերաբերյալ նոր կարգավորումները։ Այսինքն, տրանսպորտային միջոցը առջևի հողմապակին թաղանթապատված վիճակում լուսաթափանցելիության չափի խախտման կամ կարգի խախտման վարակուրապատված վիճակում վարելու փաստով կազմված արձանագրությունը այլևս չի բեկանվելու։ Ճանապարհային ոստիկանությունը հորդորում է տրանսպորտային միջոցները համապատասխանեցնել օրենսդրությամբ սահմանված պահանջներին։ Փակման եզրին հայտնված Մարելիկի ծննդատան աշխատակիցներն ու քաղաքի բնակիչները փակել են Գյումրի-Երևան ճանապարհն ու պահանջել հանդիպում վարչապետի հետ։ Ակցիայի մասնակիցները հայտարարում են, որ առողջապահության նախարարությունը սխալ որոշում է կայացրել ծննդատունը փակելով, քանի որ տեղացիների համար հետագայում դժվար կլինի 35 կիլոմետր անցնել ու Գյումրի հասնել։ Բողոքող մարելիկցիների հետ հանդիպման են գնացել առողջապահության նախարարության մասնագետները, որոնք ասել են, որ տարեկան 150-ից պակաս ծնունդ ունեցող ծննդատները չեն համապատասխանում նույնիսկ ծննդատների համար սահմանված առաջին մակարդակին։ Ավելի ուշ Մարելիկի բնակիչները բացել են ճանապարհը, մինչև Մարզպետարանում հարցի քննարկումն ավարտվի։ Նրանք հայտարարել են, որ եթե հարցն իրենց ուզածով չլուծվի, ապա ցույցերը նորից կսկսեն։ Ունենք մեկ մասնագետ, ունենք բժիշկներ, ունենք ունեցել ենք կեսարան բժիշկ, ունեցել ենք, այս 15-20 օր առաջ է մահացել, թե քիչմեն շատ է Երևանը մահացել, այդ քիչ մաշտա մի չունենք, մեր մասնագետը չունենք։ Մեզի մասնագետ ճամփորդ է, ծննդի վրա եղեպ է, հասել են էս հիվանդանոցը։ Լեննական ախուրան անձ է եկել, հասել էստեղ։ Էստեղ եմ բերել, հասել երեք։ Ես հնարավորություն չունեմ, ինչ կարնեմ, հասնեմ այնտեղ, սկորի մինչև զանգի, մինչև կամ այդ կարողը ճամպեն, քսի մինչև պատել։ Վաղը այնտեղից ենք փակելու, որ բաբշե շարժ չանի։ Տեղափոխվենք Հայկական երկրորդ հանրապետություն, Արցախում մեկնարկել է ձմեռային զորակոչը։ Տղաներին այսօր առաջինը բանակ են ճանապարհել Մարտուն ու շրջանում։ Հուզմունքով, հպարտությամբ, բուտոնական տրամադրությամբ զորակոչիկներին բարի երթ են մաղթել անխախտ արարողություններով։ Տերունական աղոտք, զինվորական նվագախումբ, հայկական ավանդական դհոլ զուռնա, տատիկ պապիկներ, ընկերներ և հարազատներ։ Հայրենիքի առջև պարտքը կատարելու պատրաստ տղաները վիճակահանությամբ նաև որոշել են ծառայության վայրը։ Երիտասարդները համապատասխան փաստաթղթային և բժշկական զննություններն արդեն անցել են և պատրաստ են ծառայել հայրենիքին։ Տղաներին բանակ ճանապարհելու ավանդական դարձած միջոցառումը սկսվեց Մարտունու Սուրբ Մերսես եկեղեցուց։ Զորակոչիկները տերունական աղոտ քնչեցրին առաստված և մեկական մոմ վառեցին անփորձանք ծառայության համար։ Միասնական աղոտ բացասրեցին կարբարթյալն Աստված, որպեսզի Տերը իր ամենակարող աչի հովանու ներքո պահի ու պահպանի հայոց սահմաններն ու սահմանապահ մեր զինվորներին, և խնդրեցինք ու հորդորեցինք, որպեսի ծառայության ընթացքին միմյանց հանդեպ լցվեն Աստվածային սիրով, որովհետև սերն է, որ հավիտենական է, և սերը, որ երբեք չի ամաչեցնում ես։ Հայրենիքի համար նահատակված հայորդիների հուշահամալիրում են ծաղիկների խոնարհում ու օրհներգ հայոց բանակ մեկնողներին, Մարտունին ուրախ տրամադրությամբ, բաց սրտով և հետդարձի վստահությամբ է ճանապարհում։ Ցանկանում եմ բոլորին առողջություն, խաղաղություն, Աստված նհետներին, Սաղսել Մարքենին կյան, ես ուրիշ մեջ ուզում, շատ բենինք տեսած, իրանք թոլի է բեն տեսնում։ 18 նոր բոլորած երիտասարդները մեկնում են կատարելու հայրենիքի առջև պարտքը, նաև նրանց ուսերին է հետայցու երկրի սահմանների ու ընտանիքների անվտանգության ապահովումը, մեծ պատասխանատվությամբ էլ մեկնում են, հասկանալով, որ երկրի լինելիությունը խաղաղկյանքն ու ապագան առաջիկա երկու տարիներին իրենց ամուր ձեռքերում։ 100%-ով պատրաստ ենք պաշտպանելու մեր հայրենիքը, ուրախ ենք, բարձր տրամադրությամբ գնում ենք, երկու տարի հետո նույն կազմով հետ եկ գալու մեր տները։
Հոգեպես պատրաստ են նաև շատ ծնողներ, Ռոբերտ Վանյանը ժամանակին ճաշակել ազատամարտում ունեցած կորուստների դառնությունն ու հաղթանակների բերկրանքը, իսկ այսօր տան միակ արու զավակին է ճանապարում։ Որպես նախկին սպա, մաղթում են բոլորին, ինչքան զորագոչենք, այնքան է զորացրենք։ Սա է պատգամը, որ պիտի մեր հայ ազգը ունենա։ Բոլոր զինվորներին ցանկանում եմ խաղաղ ծառայություն, երկինք ու բարի վերադարձ։ Զինկոմիսարիատի սպաները բավականին ժամանակ են ունեցել շփվել ծանոթանալ տղաների հետ, ոգևորությամբ նշում են, զորակոչիկները պատրաստ են համալրելու զինված ուժերի շարքերը, նաև վստահ են, ծառայելու են արժանապատվորեն։ Խուսափողներ չեն լինում, չի արձանագրվել, բոլորը բարձր տրամադրությամբ պատրաստ են մեկնելու։ Միջոցառումը ավարտելուց հետո մեկնելու են ընդհանուր հավաքակետ Ստեփանակերտ, այնուհետև մասնակցելու են վիճակահանությանը, որից հետո որոշվելու է ծառայության վայրը։ Սամվել Բալայան, Էպիկենտրոն։ Այլ թեմաներ. Տոնական օրերին Հայաստանում գրանցվել են պայթուցիկ սարքերից և հրավառությունից վնասվածքների դեպքեր։ Դեկտեմբերի 31-ից հունվարի 7-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետության բժշկական կենտրոններ են դիմել պայթուցիկներից հրավառություններից տուժած 95 անձ, 7 հոգի դիմել է Սուրբ Աստվածածին բժշկական կենտրոն։ Պայթուցիկից տուժած երեխաներից մեկը դեռ հիվանդանոցում է, 10-ամյա տղան իր օրինակով հորդորել է հասակակիցներին և առհասարակ բոլորին պայթուցիկներ չօգտագործել։ Տասնամյա Տավրոսը նոր տարին հիվանդանոցում է անցկացրել, դեռ չի էլ հասցրել ձմեր պապին նվերը տեսնել։ Ծերուկը նվերը թողել է դրան ետևում, որն արդեն մի քանի օր փակ է։ Տարին դեռ չսկսած մկրտչաներն ընկել են փորձանքի մեջ։ Տան փոքր տոնական զանգերի ղողանջը լսելուց հետո շտապել է պատշգամբ հրավառություն անելու համար։ Նոր տարվա գիշերն էր, սալտես բալկոնից բսնում էի, 3 հատ գնփած ու 4-րդը պատես ձեռքիս մեջ։ Տավրոսը հիվանդանոց է ընդունվել ձերքի մատների վնասման։ Բժիշկն ասում է, մատները մասամբ ու ամբողջությամբ վնասվել են, ստիպված են եղել հեռացնել։ Ծաստակը ամբողջ պայթյունային վերքերով էր, ունեինք երկրորդ մատի լրիվ անդամահատում, առաջին մատի և երրորդ մատի ոչ լրիվ անդամահատում, ցավոք սրտի այդ անդամատված սեգմենտը մատի վերականգնման ենթակա չէր։ Վիրահատությունը տևել է 4 ժամ։ Բժիշկը ներկացրեց, որ հատկապես տարվա վերջին օրը պայթուցիկներից ու հրավառ նյութերից վնասվածքներով հիվանդների թիվը մեծ է։ Վիրահատությունը տևել է մի քանի ժամ։ Բժիշկը ներկացրեց, որ հատկապես տարվա վերջին օրը պայթուցիկներից ու հրավառ նյութերից վնասվածքներով հիվանդների թիվը մեծ է եղել։ Նախ մի դեպք գրանցվել էր դեռ դեկտեմբերի սկզբին, իսկ արդեն նախա ու հետ տոնական օրերին 7 դեպք է գրանցվել միայն իրենց հիվանդ անոցում։ Միայն մի դեպքում է տուժածը մեծահասակ եղել։ Ցավոք սրտի դա միակ դեպքը չէր, իրենից հետո ունենք եւս դեպքեր, եւս մեկ լուրջ դեպք եւ մոտ 4-ը թեթեւ աստիճանի վնասվածներով երեխաներ։ Տղան ասում է, հրավառության փայտիկները հենց ինքներ առել շենքի տակի խանութից։ Սա առաջին դեպքն էր, որ նաև ինքներ դրանք վառել, բայց նաև վստահ է, իր կյանքում նման փորձ էլ չի լինի։ Փոքրիկ Տավրոսը արցունքն աչքերին մի խորուրդ ունի բոլոր երեխաներին ու հասակակիցներին։ Չէի, ես չեմ ուզում, որ դրանք էլ ծախեն, ես խորհուրդ կտամ, որ ոչ մեկ չառնի դրանից ու արգել են ներմուծումը Հայաստան։ Այդա Կարապետյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Այսքանն էինք նախատեսել, ցտեսություն։